Ասոս, ինչպես է գնահատում երեկվա հավաքի արդյունքները պիտի խնդրեմ, արդյոք դա այն էր, ինչ ակնկալում էիք և այսօր ինչ է սպասվում, ինչ ակնկալել։ Բողոքի գործողության առաջի օրը 3 բավականին հետաքրքիր էր իրականում, բազմաթիվ մարդիկ, հիմնականում անծանոթ մարդիկ մոտենում էին, տարբեր հարցեր էին տալիս և իրենց ասելիքն էին փոխանցում, իրենց կոչը, իրենց մեջի հավաքվածը, հա, փոխանցում էին, պարոն Վանեցյանին, այլ մարդկանց, որոնք քիչ թե շատ հայտի են հասարակության շրջանում, առաջարկելով ինչ-որ լուծման ուղիներ, հա, որի հիմնական մեխը վճռականությունն է, այսինքն կանգնել Աստվածի հիմքում միջև վերջ, գնալ, եթե ասել ես, որ այս հարցը միջև չլուծվի, օրինակ, ստերից չեմ գնալու կամ իմ ասածին տերեմ միջև վերջ, եւ ստանալով, հա, այդ համարժեք էներգիան եւ պատասխանը, ես կարծում եմ մարդիկ շատ լավ, հա, հարաբերական իմաստով, բայց տրամադրվածությամբ գալիս էին, գնում էին, այսինքն ընդհանուր շփումը մեծ երկխոսություն Աստվածը, ես կարծում եմ երեկվա մասով ստացվեց, ինչպես նաև մենք ցույց տվեցինք, որ մենք մեր ասացին տեր ենք լինելու անգամ փոքր դետալներում, հա, կլինի դա, չգիտեմ, վրանի տեղադրում մեր ընկերներին բերմանի ընթարկել, ոչինչ հեշտ չի ստացվելու, չգիտեմ, ով փորձի շարժումը այս կամ ակցիան ճնշել կամ որևէ ապօրինի գործողություն կատարել։ Ամեն դեպքում, ինչպես երեկ ասել ենք, հաստատակամ, վճռական կանգնած ենք այս հարցի շուրջ Հայաստանի եւ Արցախի ուղղակի պահպանման համար, որի ճանապարհին, հա, որ այդ նպատակի ճանապարհին այս իշխանությունները ուղղակի խոչընդոտ են եւ սրանց պետք է կանգնեցնել, եւ ես վստահ եմ, որ այս անգամ բոլորիս համատեղ ուժերով, սա մեկ մարդու, մեկ ուժի խնդիր չէ, բոլորիս համատեղ ուժերով դա ստացվելու է։ Տեսեք, հանրության մեծ մասի մոտ մի տեսակ անտարբերություն կա, մարդիկ թմբիրի մեջ են եւ սեփական առօրյա հոգսերով, այսինքն առանձնապես մեծ արձական կարծես թե չկա։ Ինչ միջոցառումներ, ինչ ակցիաներ, ինչ է կանելու, որպեսզի մարդկանց բերեք ազատության հրապարակ։ Տեսեք, այ հենց դրա համար մենք ոչ թե հայտարել ենք մեկ օրյա հանրահավաք, 3, որ մաքսիմում մարդ հավաքվի, մի քանի ժամ գա եւ հուսահատված գնա, այլ մենք հայտարել ենք անժամկետ բողոքի գործողություն, որի հենց առաջի փուլը այդ արտնասնելու, հա, իրար խոսելու, իրար ազատության հրապարակ բերելու շրջանն է։ Դրա համար այսօր էլ լինելու են բազմաթիվ, հա, միջոցառումներ, նկատի ունեմ մարդկանց խոսք, նկատի ունեմ օրինակ ասուլիս եւ ըստ անհրաժեշտության նաեւ այլ ակցիաներ, որոնք կարող են նաեւ ազատության հրապարակից դուրս գալ։ Առաջին փուլի նպատակը, հենց ինչպես շատ ճիշտ նշեցիք, մարդկանց արտնասնելն է, բերելն է։ Այն որ կան բազմաթիվ հազարավոր մարդիկ, որոնք իսկապես մինչեւ վերջի երևի շեմը դժգոհ են եւ բողոքի զգացողությունը միջև վերջ հասունացած իրենց մեջ, մենք դա գիտենք, մենք դա տեսել ենք, հա, բազամարդ հանրահավաքներին։ Մարդկանց պակասումը հստակ վճռականության ցուցիչ եւ ծրագիր, որը եւ մենք ապահովելու ենք մեր մասով։ Բոլորը պետք է իրենց բաժինը դնեն այս ընդհանուր գործի մեջ, հա։ Մենք ստեղ անում ենք, հա, պարոն Վանեցյանի գլխավորությամբ ազատության հրապարակում ընդդիմադիրները վստահ եմ անելու են այլ տեղեր ակցիաներ, ապակենտրոնացված շարժում սկսելու համար։ Այդ խնդիրը հնարավոր չէ լուծել մեկ ժամ, այդ խնդիրը հնարավոր լուծել միայն մարդկանց հետ կոնտակտ ունենալու, խոսալու միջոցով, ինչն էլ մենք ինչով էլ եւ մենք մեծ հաշվով զբաղված ենք։ Դուք բավարարված եք քաղաքական դաշտի արձագանքից, որովհետեւ միակ ուժը, որը կարծես թե միացավ ձեզ, որը ողջ ունեց ըստայության, դա Հայաստան դաշինքն էր, արտախորհրդանական ուժերի կողմից արձագանք կարծես թե չկա, թեև ամեն մեկը իր հերթին հայտարել է, որ այո, իրենք նույնպես ունենալու են որոշակի ակցիաներ, հավաքներ, այսինքն մտավախություն չկա նաեւ, որ մի տեսակ կմարի այդ բողոքի ակցիաներով մարդկանց ցասումը կմարի։ Նախ պետք է ասեմ, որ բոլոր այն ուժերից, որոնք իրոք իրական ընդդիմություն են, որոնք մշտապես գտնում են առաջնագծում պայքարի, մարդիկ եկել են ներկայացուցիչներ, թե ղեկավար կազմից, թե շարքային կազմից, ողջունել են, հա, իրենց աջակցությունն են հայտնել, ժամեր են անցկացրել ամբողջ օրվա ընթացքում, վստահ եմ այսօր էլ է այդպես լինելու։ Հետևաբար նման մտահոգություն չունեմ, իսկ այն ուժերը, այն կլինի դա արտախորհրդանական, թե այլ ուժերը, որոնք
ի սկզբանե այս պայքարում չեն եղել, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ակնկալիք չունեմ, որ նրանք կհայտնվեն։ Չնայած նրանցից շատերին, որոնց հետ առնվազն գաղափարական շատ խոր հակասություն չկա, ես ինքս կողջունեմ։ Բազմաթիվ նորաստեղծ ուժեր կուսակցություններ կան, որոնք մեծ հաշվով հանգիստ կարող են գալ, ես վստահ եմ, որ կգան, կխոսեն ու եկեք վերանանք նաև անպայման քաղաքական ուժերի ուղեցրից, հա։ Բազմաթիվ հայտնի մարդիկ, դասախոսներ, սերունդներ կրթած մարդիկ երեկ այստեղ էին և նրանց հոսքը շարունակվելու է, հայտնի մասնագետներ և ամենակարևորը ուղղակի շարքային քաղաքացիներ։ Մենք այստեղ ենք առաջին հերթին իրենց համար, այստեղ անցկացվում է գիշերը, ամբողջ օրը, հենց շարքային իր ընտանիքի հետ, իր կյանքով ապրող քաղաքացու համար։ Եթե ուշադիր լինեք, պարոն Վանեցյանը իր ժամանակի մեծ մասը շատ հաճույքով ծախսում է հենց մարդկանց հետ շփման վրա, ոչ թե այն մարդկանց, որոնց ճանաչում ենք և որոնք հայտնի են, այլ այն մարդկանց, որոնց առաջի անգամ ենք հանդիպում և որոնք խոսալու բան ունեն, հարցնելու կամ պահանջելու բան ունեն։